Պաշտպանված սրտի քաղաք նախաձեռնությունը շատ ողջունելի է, որովհետև սրտի կանգի դեպքերի ժամանակ կիրառվող արտաքին ավտոմատացված դեֆիբրիլյատորները մարդու կյանքի փրկության և սիրտը աշխատելու հավանականությունը դարձնում են 80%, իսկ դա բավականին բարձր է։ Փողոցում տեղադրված դեֆիբրիլյատորները կտան հավանականություն, հնարավորություն, որպեսզի 5% փրկվելու շղթան դառնա 30%, իսկ քանի որ մեր տարածաշրջանում սրտանոթային հիվանդությունները շատ են, ինֆարկտի, կաթվածի դեպքերը շատ են, փողոցում տեղի ունեցած սրտի դեպքերը շատ են, ինքը շատ լավ ծրագիր է և խորհուրդ ենք տալիս ցանկացողները մասնակցեն, դառնան կամավոր, չլինեն անտարբեր և դեպքերի ժամանակ բնականաբար ցուցաբերեն ճիշտ առաջին օգնություն և փրկեն տուժածի կյանքը։